Ըստ Փաշինյանի, եթե ինքը չընտրվի, սեպտեմբերին պատերազմ է լինելու։ Ինչու է ըստ ձեզ շանտաժ անում Փաշինյանը և արդյոք դուք եք այն մարդը, ում հետ կարող է նա այդ կերպ խոսել։ Շանտաժի պես բան է, իրականություն չի, իրականություն չի։ Պատերազմ եղավ էլի, էլ դրանից ավելի մենակ իրա օրոք մենք ոչ մի ղեկավարի օրոք երեք հատ պատերազմ չէինք տեսել, չէինք տեսել։ Հիմա ինքը իր ղեկավարության ժամանակ երեք հատ պատերազմ էլ տեսանք, 8 տարի էլ սով տեսանք, էլ ինչ տենանք։ Իր ընտրվել չընտրվելը պատերազմի հետ ես չեմ գտնում այդտեղ ոչ մի կապ, ոչ մի կապ։ Իրա ըլելով չլելով չի որոշվում։ Էդի որ ինքը Ալիևը ինչ ասեց, ինքը ասեց, հա, կտամ, արի էս էլ տար, արի էն էլ տար, արի։ Էդի թող չվախցնի ժողովրդին։ Իսկականից որ միշտ էլ դավաճաններ էլ իրեն, բայց էսքան շատ չեմ պատկերացնում, որ հիմա է։ Այդ որ կարդում ես, տենում ես, լսում ես, պիտի իրանք կարողանան դիվանագիտությամբ կանգնեցնեն, դիվանագիտություն են, բայց մերոնք դիվանագիտություն չունեն։ Այդ բան միշտ էլ ասել են, թուրք զինվորը կպարտվի, բայց դիվանագետը ոչ, այդ ձևի։ Հիմա նրանք աֆերիստ ազգ են, բայց մենք ինչ, ով ինչ ասում, հավատում ենք։ Պատերազմի գոյությունը անձերով չի պայմանավորված։ Ես չեմ կարծում պատերազմ կլինի։ Առհասարակ երևի 100 չէ, բայց 97%-ով այդ պատերազմի էջը փակված է ինձ թվում է։ Որ կալի ուրեմն զենք է, եկել ենք ենք պատերազմ։ Պատերազմ գիտես ոնց կլի, կրակոցներ կլի, պատերազմ չի լի։ Ոչ մի բան չի լելու։ Մենակ ես չեմ հասկանում, ինչ է Նիկոլը ասում, եթե բան չլավ, խաղաղություն, Ասում է, եթե ես չընտրվեմ, պատերազմ։ Էդի ուղղակի հետաքրքիր է, շատ հետաքրքիր է։ Էդի չեմ հասկանում, ինչ է այդպես բան ասում։ Ճիշտ չասում, որ ինքը ասում է պատերազմ ա լինելու, ճիշտ չասում էլի, ոնց ասեմ, դա ժողովրդին տառում ա բան գցած էլի, ինչի ես ասում, մի ասա, ժողովրդին վախեցնում ես, այդ խոսքը չի կարելի ասած ժողովրդի մեջին։ Էսի վախում է իր պատասխանատվությունից, որ այնքան դավաճանություն արել, պրոստո հիմա էս մարդը, ասենք, մտածում է կայնի Հայաստան էլ հանձնեմ շուշուտի մեջ, որ հանկարծ թե չկա Հայաստան, չկա ոչ մի պատասխանատվություն, իրան ոչ մեկն էլ պատասխանատվության չի կանչելու։ Հայաստանը հանձնի տա թուրքերին, ու վсё, էլ իրան ոչ մեկն էլ չի կանչի, դատարանի առաջ չի կայնեցնի։ Այսքան բան ա նրա միտքը։